Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Այսօր միասին պատրաստելու ենք շատ հեշտ եւ համեղ բաղադրատոմսով էկլերներ, որի համար կարագ հարկավոր չէ։ Այս անգամ պատրաստելու ենք ջրով եւ ձեթով։ Մեզ անհրաժեշտ է 1/2 լիտր ջուր, նաեւ ջրի քանակությունն է շատ, բայց ստացվում են միևնույնը շատ բարձր եւ համեղ։ Ավելացնում ենք մոտավորապես 100 գրամ ձետ, մի փոքր վանիլին և կավելացնենք մի փոքր աղ։ Կդնենք գազօջախին և կսպասենք մինչև եռա։ Եռալուց հետո միանգամից ավելացնում ենք 1 բաժակ ալյուր, որից հետո անընդհատ խառնելով եփում ենք, մինչև թավայից արդեն չկպչի, մինչև թավային չկպչի խմորը։ Անընդհատ խառնում ենք, որպեսզի գնդիկներ չառաջանան։ Կրակը մի փոքր իջացնում ենք։ Մի փոքր խառնելուց հետո խմորը արդեն էլաստիկանում է։ Ընդամենը 2 րոպե խառնում ենք և գազօջախից վերցնում։ Տեղափոխում ենք 1 այլ տարայի մեջ և տակ-տակ միանգամից ավելացնում ենք հատ-հատ 5 ձու։ Կարող եք հարել հարիչով կամ ձեռքով, սակայն ես նախընտրում եմ հարիչով անել, որպեսզի ավելի հարդ ստացվի խմորը։ Մի փոքր հարում ենք, մինչև արդեն հարդ դառնա խմորը և արդեն պատրաստ է թխվելու համար։ Նախապես ջեռոցը լավ պետք է տաքացնել։ Այսպիսի էլաստիկ հարդ խմոր է ստացվում առանց գնդերի և շատ փափուկ։ Պետք է ոչ շատ ծորացող խմոր լինի, ոչ շատ պինդ։ Եթե տանը չունենք յուղաթուղ ձեռքի տակ, կարող ենք օգտագործել սովորական տետրի թուղթը։ Գթալի օգնությամբ այսպես ձև ենք տալիս։ Եվ ուղարկում ենք ջեռոս թխվելու 200 աստիճան տաքացրած ջեռոցում, այնքան մինչև թեթև վարդագունի։ Չափը կախված է ձեր ցանկությունից, կարող եք ինչ չափով ցանկանալ, այդ չափով անել։ Կրեմի համար վերցնում ենք 1 բաժակ շաքարավազ, 3 ճաշի գթալ ալյուր, լավ խառնում ենք, այս կրեմը առանց ձվի էլ շատ համեղ է ստացվում և առանց կաթի, և ավելացնում ենք 1 բաժակ ջուր։ Լավ խառնում ենք, մինչև գնդերը լուծվեն և դնում ենք կրակին։ Այս կրեմը կարող եք օգտագործել նաև ուրիշ խմորեղենների համար, պոնչիկների համար, տարբեր թխվածքաբլիթների թխվածքների համար։
մարմանդ կրակի վրա եփում ենք այնքան, մինչև պնդանա։ Երբ արդեն սկսում են պղպջակ առաջանալ, եռալ, ուրեմն պատրաստ է։ Այդ ժամանակ ավելացնում ենք 50 գրամ կարակ, մի փոքրել ենք խառնում, մինչև կարակը հալվի, և անջատում ենք կրակը։ Արագ-արագ խառնում ենք, այդ ընթացքում կրեմը ավելի հարթ է դառնում։ Տեսեք ինչ գեղեցիկ կրեմ է ստացվել։ Եվ որ կարևորն է, շատ համեղ։ Այն պատրաստեցինք ջրով, սակայն ջրի համը ընդհանրապես չի գալիս։ Եթե տանը ձեռքի տակ չունեք կաթ, կարող եք պատրաստել ջրով։ Ահա մեր պատրաստի էկլերները, լավ բարձրացել են և հետագայում չեն թսկի։ Դանակով մի փոքր անցք ենք բացում և կրեմը գդալով լցնում ենք մեջը։ Այսպես արագ է ստացվում ավելի։ Այսքան կրեմը իմ նշած էկլերների քանակության համար լրիվ հերիք են, ոչ ավելանում է, ոչ պակասում։ Վերջում ցանում ենք շաքարի փոշի և վայելում։ Անպայման պատրաստեք և ձեր կարծիքը գրեք մեկնաբանության դաշտում։ Շնորհակալություն հետևելու համար, ցտեսություն, մնացեք խաղաղությամբ։